Ողջույն սիրելի դիտողներ, ողջույն Էլոյան Royal Edge-ի հետևորդներ։ Չիչխանի մասին ենք այսօր խոսելու։ Չիչխանը կարելի ասել երկրագնդի վրա ամենաօգտակար պտուղներից է, որ հանդիպում է մեզ։ Այն հարուստ է մի շարք վիտամիններով, ինչպիսիք են վիտամին A-ն, C-ն, վիտամին E-ն և վիտամին B-ն, B խմբի վիտամինները։ Այն հարուստ է նաև սպիտակուցային նյութերով, պեկտինով, օրգանական թթուներով և այլն։ Չիչխանը աճում է խոնավ վայրերում, ինչպես մենք գիտենք, գետերի, առուների առափնյա շրջանում, հովիտներում։ Նրա մասին մարդիկ գիտեին հազարամյակներ առաջ, իր բուժիչ նպատակներով օգտագործումը կիրառելի էր դեռ շատ վաղ ժամանակներից։ Չիչխանի կորիզներից ստացված յուղը առողջության համար ունի հաստատված և ապացուցողական բժշկության մեջ նույնպես ընդունելի կիրառելի է։ Չիչխանի սերմերն ու տերևները հարուստ են բուսական մի շարք միացություններով, որոնց են ֆիտոստերոլները, դրանք արգելակում են սննդից խոլեստերինի ներծծումը օրգանիզմ ու նվազեցնում են սիրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկերը։ Չիչխանի յուղը պարունակում է մեծ քանակությամբ պալմիտոլինային թթու, որն առկա է նաև մարդու մաշկի բաղադրությունում։ Ուստի համարվում է, որ չիչխանի յուղը շատ օգտակար է կոսմետիկ նշանակությամբ և արագացնում է մեր նաև վերքերի լավացումն ու հոգ է տանում մեր մաշկի առողջության մասին։ Չիչխանը հարուստ է միկրո և մակրոէլեմենտներով մի շարք, ինչպիսիք են նատրիումը, կալիումը, ֆոսֆորը, ինչպես նաև երջանկության հորմոն սերոտոնինը։ Այս պտուղը ամրացնում է մեր անոթների պատերի առազգականությունը, լավացնում նյութափոխանակությունը և ունի հակաօքսիդանտ կարևոր հատկություն։ Բացի դրանից, չիչխանը մեր արյան բաղադրությանն է նպաստում, ճիշտ կարգավորվելուն, նվազեցնում է թրոմբագոյացման ռիսկերը, ցուցված է սիրտանոթային արյան հետ կապված հիվանդությունների, ինչպես նաև գաստրիտի և խոց ունեցող անձանց օգտագործել չիչխանի յուղը։ Չիչխանի մուրաբան, մորսը, ինչպես նաև շաքարավազով պատրաստված խյուսը խորհուրդ է տրվում օգտագործել օրգանիզմում խոլեստերինի բարձր մակարդակի դեպքում աթերոսկլերոզի կանխարգելման համար։ Այս օգտակար պտուղը, սակայն, ունի նաև հակացուցիչ